Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Այս պարագայով այն քաղաքական ուժը, որը ուղղակի պատասխանատու է այս ամենի համար, դեռ հույս ունի, որ ինքը կարող է ստանալ ժողովրդիքը։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր իշխանություն կարող է գալ ամեն ինչ ավիրել եւ հույս ունենալ, որ ես կարող եմ շարունակել մնալ իրենց աթոռներին։ Հիմա մենք պատրաստ ենք սահմանդուրժը։ Եվ մեր նպատակը սա է, այս ին կոնկրետ անձան այս պայքարի մեջ մտնելու նպատակը հետևյալն է. Այս մարդիկ ուղղակի քանդեցին, ավերեցին իմ կյանքի գործը։ Տպավորությունը այնպիսին է, որ տպավորությունը այնպիսին է, որ ոնց որ իզուր ես ապրել, որ ինչ-որ բան կառուցել ես անընդհատ, ինչ-որ կենսագրությունը, իմ կենսագրությունը անբաժան է մեր արցախյան ազատամարտի հետ, ուղղակի անբաժան է, սենց ոնց որ այսպես ենք, կենսագրությունը ու արցախի ազատագրական այս շարժման պատմությունը այսպես է, հիմա քանդեցին, պոկեցին, ավիրեցին և իմ համար սա նաև մի խնդիր է, որը իրավունք չտալիս ինձ, իմ նման մարդկանց, այն մարդկանց, որոնք միգուցե տարիքով մասնակից չեն եղել, բայց դաստիարակվել են այդ ամեն ինչի վրա, այդ ոգով, մենք չենք կարող մի կողմ քաշվել եւ ասել, այս մարդիկ ոչ միայն մեր արժանապատվությունը մեզանից տարան, բայց նաև քայքայեցին, խաթարեցին բազայի պահանջները յուրաքանչյուր մարդու, յուրաքանչյուր ընտանիքի համար։ Մեր նպատակը սա է, ով է այս ամենի համար պատասխանատու և մեղավորը, կարծում եմ բոլորս գիտեք։ Եվ այդ սաղ այդ կրուցիտները բանը սրան նրա վրա գցել է, հների վրա ինչ-որ իրեն հարիֆի տեղ դնել, չգիտեմ, եւ այլ եւ այլ օրեկան մի բան ասել, ուղղակի փորձ հերթական անգամ մոլորացնել մեր հասարակությանը և փորձը յուրաքանչյուր գնով մնալ աթոռին։ Մենք տեսնում ենք ինչ ճնշումներ են փորձում իրականացնել, մենք տեսնում ենք ինչ ծավալի վարչական ռեսուրս է կիրառվում, գիտեք, առաջ էլ էր կիրառվում վարչական ռեսուրսը, բայց սրանք սենց մի քիչ ուրիշ եռանդով են էլ սենց, այդ չտեսի սենց։ Ոնց որ մարդ կա է, որ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ ժամանակ կարող է սոված ամանասել, թե ինչ արել, հետո մի սեղան ատեսում է, սաղ կյանքա ընթատ է սեղանի վրա աչկերը, շարժ ուտելու ձևներ ավեր դարման, հիմա սրանք են։